Բարև ձեզ Իրավունք TV-ի տաղավարում, որոնք ալել ենք Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի շնորհակալությամբ պարոն Աշոտյան հրավերն ենք համար։ Պարոն Աշոտյան, ըստ էության Արցախյան հիմնախնդիր գերիների հարց, այս կարևորագույն խնդիրները, հա, կամաց-կամաց ստորադասում է, հիմա հանրային դիսկուրսում է ձվի եւ բենզինի գնի թանկացումը։ Մենք այս գաղափարներով գնալով, այսպես իջնելով միչեւ ուր ենք հասնելու։ Հրավերի համար շնորհակալ եմ։ Ուզում եմ փաստենք ձեր բերած օրինակով, հրանտոր հայ ժողովուրդը կարծեք թե լաբորատոր առնետ է դարձել կամ ճագար, որի վրա մի հսկայական, քաղաքական, սոցիալական փորձարկում էքսպերիմենտ է արվում, հա։ Բոլոր այլ հնարավոր պայմաններում ես խելագար կհամարեի այն մարդուն, ով ինձ 1 տարի առաջ կասեր, որ Դավաճանը, ով կհանձնի Արցախը, կարող է դրանից հետո նո առնվազն վարչապետի պաշտոնին սոսնձված լինել, կամ այն պատգամավորները, որոնք կհայտարարեն, որ Քարվաճառը հայկական չէր, կամ Շուշին ադրբեջանական է, կամ թուրքերի հետ պետք է վերանայել մեր հարաբերությունները եւ այլն, կարող են առհասարակ հանգիստ քայլել Երևանի փողոցներում։ Ես պարզապես կասեի, որ իմ ազգը շատ ավելի թասիբով է, շատ ավելի արժանապատիվ է, քան այն մարդիկ, ովքեր 1 տարի առաջ ինձ նման բան ասեին։ Ցավոք այսօր պետք է խոստովանեմ, որ ոչ թե իրենք էին խելագար, որ 1 տարի առաջ ինձ նման սցենարներ կարող էին ասել, այլ ես երևի ու նման 100 հազարավոր մարդիկ, չափից ավելի ռոմանտիկ ու միամիտ այս տեսակետից։ Հայ ժողովրդը իրականում էքսպերիմենտի է ենթարկվում, թե ոնց կարելի է բթացնել, ոնց կարելի է մանիպուլացնել, ֆրցնել, աղավաղել, այլասերել հազարամյակների պատմություն ունեցող մի ողջ ժողովուրդ իր կոլեկտիվ գիտակցության մեջ։ Խոսքը այն ձեր բերած օրինակների մասին չէ, ձվի, բենզինի եւ այլն, խոսքը այն մասին է, որ փաստացի օրակարգը այդ օվերտոնի պատուհան կոչված այնպիսի լայնությամբ է բացվել, որ այդ պատուհանից ոչ թե պատուհան է, այլ մրիկ է գալիս, այդ պատուհանից գալիս է ամեն մի կործանարար հային ոչնչացնող քաղաքական դիսկուրս, նույն թուրքերի հետ կապված հարաբերություններում եւ այլն, ով կմտածեր, որ մենք դեռևս Արցախի կորուստի, այս մեր սերնդի 5000 փայլուն տղաների կորուստը չմարսած, արդեն կարող ենք հանրային դիսկուրսում լուրջ դեմքով քննարկել, որ թուրքերի հետ առանց ցեղասպանության ճանաչման եւ մնացած խնդիրների կարելի է գնալ հարաբերությունների, թե չէ, որ Քարվաճառը հայկական է, թե չէ, թե Քարվաճառը հայկական չէ, դո այ ապուշ կներես բառս համար, Բադադիվանքը ինչական է, ալբանական է, հա, Զիաբունյա թվես կարդացել, Հեյդարալիևի ֆան կլուբից էս, հա, բայց ամեն դեպքում արձանագրենք, որ իրենք օրակարգ այսօր թելադրում են, հա, եթե մենք իրենք թելադրում են օրակարգը, քանով որքան է, որովհետեւ այո, շաբաթ քննարկում ենք մենք սա, այո, ցավոք սրտի պետք է քեզ հետ համաձայնեմ, իրենք սպիտակներով են խաղում, իրենք սպիտակ չեն, իրենք նենգ են, քյոմուր վատ սև են, չար են, ես իմ նման բարը գիրտ մարդու ամբերությունը երբեմն հատում է, երբ որ խոսում եմ դրանց նման ստահակների մասին ու փորձում եմ բարապաշարս պահել համարժեք, էլ չասեմ գործողություններս, որովհետև այո, իրենք այսպես կոչված նախաձեռնողականություն իրենց ձեռքում է, իրենք են թելադրում օրվա օրակարգը եւ այլն, ընդդիմությունը հասարակական տարբեր հատվածներ դրա վրա ազդում են իհարկե, բայց կարծում ենք նրանք դեբիլ են, տգետ են, չէ, իրենք տգետ են, բայց դեբիլ չեն, նրանք դիտավորյալ են անում սա, անդիտավորյալ են հարցեր բերում օրակարգ, ձվի թանկացումից մինչև ձվագլուխ պատգամավորի ելույթները վերջին, այդ յայցը գալովի, հա, ռուսերեն իմաստով, այդ ամբողջը դիտավորյալ է արվում, այդ ամբողջը շեղում է մեզ, մեր բուն քաղաքական դեռևս բաբախող այն զարկերակից, որը կարող է հույս տալ եւ Արցախի եւ Հայաստանի ապագայի։ Ես նորից կրկնեմ, որ մեր հավաքական մեղքն է, որ սրանք դեռևս գոյություն ունեն, առնվազն որպես սպիտակներով խաղացող նախաձեռնություններին տիրապետող քաղաքական միավոր։ Ինչ պետք է արվել, որ չի արվում, պարոն Աշոտյան, հիմա շատերն են, հա, մեղադրում ընդդիմությանը, թե լավ չեք պայքարում, բայց ինչի է դավաճանը միջից հիմա մնացել։ Ինձ համար այս մեղադրանքն է, ես ընդդիմություն եմ վաղուց, երբ որ ես ընդդիմություն էի 18 թվականի մայիսի 1-ից,
Հայաստանում շատ քիչ ընդդիմություն կար ոչ հանրապետական։ Եվ այլ չասեմ, որ քաղաքական դաշտում, քաղաքական դաշտում շատ քիչ ընդդիմություն կար, բացի հանրապետականից երևի Աղվաններ Վարդանյան ու 1-2 հանրային հասարակական նախաձեռնություններ, Արթուրը Դանիելյան, Նարեկը Մալյան, Նարեկը Սամսոնյան եւ այլն, չվանում, դա անվանական ակտիվիստներ են, քաղաքական միավորներ չէին այդ իմաստով։ Ուզում եմ ասեմ, ինչպես չի ընդդիմության դասեր տալ, թե չէ ես կարող եմ բոլորին, ովքեր այսօր ընդդիմությանը ինչ-որ լուրջ դեմքով փորձում են տենց դոկտորական ատենախոսության թեզերով պարսավանքի ենթարկել կամ քննադատել, չլինելով ամբողջ հավաքական ընդդիմության խոսնակը եւ որևէ կապ չունենալով անձամբ հայերենի փրկության շարժման հետ, ցավ եմ ապրում եւ որ այդ շարժման առաջամարտիկները ժամանակին միտինգային, երթային, լրատվական դեմքեր, այսպես ասած, հիմա իրենք կտրում են այն ծառիճը, փորձում են կտրել կամ քննադատել այն ծառիճը, որի վրա նստած են, այդպես չի կարելի անել։ Ես մեջից չեմ, բայց ինձ դա հաճա, բայց դա ազնիվ չի, դա արդար չի։ Երբ որ ինչ-որ մի բան իմանամ, ինչ պետք է անել, ես դա անում եմ իմ կուսակցության ներսում, որտեղ պատիվ ունեմ փոխնախագահ լինելու։ Եվ եթե հարկ կա դիմադիր ավելի լայն շրջանակների հետ կիսվելու առաջարկությունս, դա անում եմ անկաշկանդ, այսինքն ես չունեմ տեսախցիկի կամ տաղավարի կարիքը, որպեսզի հավաքական ընդդիմադիր գործողություններին որևէ իդեատամ կամ քննադատեմ։ Ես դա անում եմ գրեթե ամենօրվա ռեժիմով, եւ տեղեկատվական, եւ քարոշչական, եւ քաղաքական, եւ արտաքին ուղղություններով։ Ես կարծում եմ, որ մենք կրվում ենք այնտեղ, որտեղ գալիս է տեխնոլոգիաների պահը։ Այս շարժումը, շարժումը չի, այսա հակազդեցությունը հանրային քաղաքական մտավորական տեխնոլոգիական չի, նա սարկաշ չի, վրան չեն աշխատել, հա, ի տարբերություն այնտեղից իշխանափոխ հեղափոխության, որ 18-ին որտեղ տեխնոլոգներ են աշխատել, չէ՞, որտեղ հասկայական քաղաքական տեխնոլոգիաներ են կիրառվել տարիներով մշակված, փորձարկված։ Այս շարժումը ժողովրդական բունտ է, այսինքն մենք բունտ ենք անում, մեզ ոչ ոք չի ուղղորդում, մեզ այդ տեխնոլոգներ չէ, ինչ չեն ասել գալուց, ես բինտս կապեմ, թե պես աշտեղը շրամ ունեմ, շրամը սանեմ, ցած դնեմ, տիպը իմ շրամն էլ ինչի նման է խոսքը։ Ընդ որում սրտիկի պետք է։ Հա, դա սրտիկը իրանք է, տենց սրտիկները մերը ինչի նման պետք կան, գուցե էլի մա օրգան լինի, բայց ավելի տենց ազդեցիկ օրգան լինի, հա, պատժող օրգանի տեսք, չգիտեմ, հա։ Կմեսը տեխնոլոգներ չեն աշխատել։ Շարժման հետ չեն աշխատում։ Այս շարժումը ոչ գեոպոլիտիկ է, ի տարբերություն 18 թվականի, ոչ էլ տեխնոլոգիական է։ Այսինքն բնական շարժում է, հայ մարդու բնական ցասում է, ոչ ոք չի ասում, արի սանրենք այս ցասում, արի այս բառը օգտագործի, որ մարդկանց վրա ավելի շատ ազդի, չկա այդպես բան, գուցե դա սխալ է, իմիջիալս դա սխալ է, ու սխալ է, եթե ռետրոսպեկտիվ են դիտարկում, թե մեզ թվում էր, թե չի կարելի էր, դա մեր բնական ինքնասիրությունն է, ցասի բդ մոդելավորես, որ ինչ լինի, ազգային ինքնասիրությունը, ինքնությունը Sunrise Fenes Lakes, որ ինչ լինի, այսինքն ինչ ում ես խափում, պարզում եմ դա պետք է արվեր, հա, երևի, որ պարզում եմ մենք թասիբով շարժվող ապրող ինքնասիրություն ունեցող ազգային տեսակետից քրիտիկական զանգված Հայաստանում չունենք, ով ուզում է թողնել, բոլոր են մարդիկ, ովքեր նստած իրենց բասկաթորներին տան բաներին, դիվաններին, կարծում եմ, որ այս բանը խաղ է, ու իրանք դեն ժուրի են, պետք է դեն մունատ գան, ասեն այս մի նոտան լավ չվերցրեցիր, այս մի սվիտերը լավը չէր, այստեղ պետք է ոչ թե ենթադրենք Պողոսը գար, Եթերի այլ Պետրոսը, այտենց մի հատ էլ ասեն, չէ, նախկինները չվերադառնան Թոսարան հետ, նրանք ասի ինչ ասան, առաջինը պետք է պատժվեն, առաջինը պետք է պատժվեն թուրք-ադրբեջանական սողացող ագրեսիայի պարագայ։ Իսկ գուցե ոչ թե պետք էր մարդկանց հույզերի վրա ինչ-որ բալալայկա նվագել, այլ կոնկրետ տեսլական առաջարկել, ինչը մարդկանց համար ակնհայտ չէ, հա, ինչ է առաջարկում նույն շարժումը, ռևանշը լինելու Արցախյան հիմնախնդրի հարցում։ Ես այս կտորը շատ եմ լսել, ինչ ենք անելու։ Ես համաձայն եմ, ինչի հետ համաձայն եմ ասեմ, ինչի հետ համաձայն չեմ, հիմնավորեմ ինչու։ Ես համաձայն եմ, որ Հայաստանի քաղաքական դիսկուրսը քաղաքական չէ այն իմաստով, որ մենք քիչ ենք խոսում ապագայից։ Ես համաձայն եմ, որ Արցախի թեման, ես եմ ոչ թե համաձայն եմ, ես եմ դա ասել դեռևս մի ամիս ամս ու կես առաջ, ու իմ բոլոր ելույթներում կա Արցախ, արտաքին քաղաքականություն, կարգավիճակ Արցախի եւ այլն, անգամ
Աբովյան Սայաթնովա խաչմերուկում, երբ որ միտինգ էինք անում, իմ ելույթի ժամանակ հենց Արցախյան դրոշը ինձ ծոցից ես եմ հանենց ընդգծելու համար, որպես որ Արցախ չկա մեր օրակարգում։ Տղեք, նայեք, որ պետք է Արցախ հանել օրակարգում։ Այս իմաստով, հա, պերֆորմանսի իմաստով։ Դա ճիշտ է, որ ընդդիմությունը, հավաքական ընդդիմությունը քիչ է խոսում այդ ծրագրերից, դա էլ է ճիշտ, բայց արի մի հատ անկես խոսանք, հա, մեր հասարակությունը երբևէ ծրագրային ընտրություն արել, սուտա չէ դա, սուտա, ես չեմ հավատա։ Այսօր ունենք պատգամավոր, ասեց կառավարությունը անգամ, եթե զրո տող վերացնեք, այդ դրանք դնենք մի կողմ, այդ թրքաբարո հարճերին դնենք մի կողմ, անկեղծ խոսանք, դու իրոք հավատում ես, որ հասարակությունը ծրագրային ընտրություն է կատարվում, այսինքն կարդում է, նայում է, վերլուծում է, թող դու գրիչով ասում այստեղ, օրինակ հանրապետականն ասում է Արցախս պետք է սենց լինի, դաշնակցությունը սենց, լուսավորը սենց, ուրեմն հանրապետականին պլյուս, ես վերջինային մինուս, սյո, ես ՀՀԿ եմ ընտրում, չէ, չկա նման բան։ Բայց գոնե ուզում եմ իմանալ, ինչ է փոխվելու, եթե Նիկոլա գնա, ճիշտ ես ասում, որ ծրագրից ապագայից քիչ ենք խոսում, բայց անկեղծ խոստովանենք, որ այդ ապագայի մասին խոսակցությունների բովանդակության մեջ հասարակությունը քիչ է խորանում, իրան փաստն է պետք ֆիքսել, այսինքն պետք է խոսել որպես ապագա ճիշտ բան խոսել, որ հասարակությունը փաստը ֆիքսի, որ դու խոսում ես։ Ես քեզ հավաստիացնում եմ 70%-ը չի նստելու կարթա, համեմատի թե քաղաքագիտական տեսակետից հայ-ռուսական հարաբերությունները ՀՀԿ-ն ո՞նց է պատկերացնում, ենթադրենք Սասնա ծռերը ո՞նց են պատկերացնում, կամ ես եմ այն մնացած զրթուզիբիլները այդ տեսակետի, հա, այդ հակառուսական քաղաքականություն տանող։ Դա սա ակնհայտ է։ Մեզ պետք է խոսալ դրա մասին, մեզ պետք է քաղաքական դիսկուրս, անկախ նրանից հասարակության համար դա շատ բախտարոշ է, թե չէ, հասարակությունը փաստն է ուզում ֆիքսի, այսօր ֆիքսում է փաստը, որ չկա, որ մենք սկսենք դրանից խոսել, ես վստահ եմ, որ դա էլ կանցնի որպես պատճառ, թե ինչու նրանք այդքան ակտիվ չեն, ուրիշ բան կհորինեն, օքեյ, խոսենք ապագայից, բայց մենք այսօր ապագայից խոսելու համար պետք է ունենանք մարդկանց կրիտիկական զանգված, որոնց համար ներկան ընդունելի չի։ Դու չես կարող խոսել ապագայից, երբ որ կա մարդ, որ ասում է, այս թրիկը, թրքական թրիկը կներեք բարիս համար, այս գոմը, որում մենք հայտնվել ենք, նորմալ է, կարևորը հեսա մեր կուբանկը բերեն, կլցնեն ստամոքսներով, ոչինչ, որ տակը անգամ չոր չի, ոչինչ, որ շուրջ բոլորը կեղտա և խոնավա, կարևորը ստամոքսը լիքը լինում։ Այդ որ մենք դուրս գանք այնպիսի վիճակի, որտեղ գոնը փորը կուրս լինի, տակը չոր լինի երջանկության բանաձևը, հա, այդ քաղաքական շրջանակից, որ դուրս գանք, որ գոնը տակը չոր լինի, այդ ժամանակ կարող ենք հույս ունենալ, որ հասարակական ավելի, ես մի քիչ քննադատաբար եմ խոսում հասարակության հասցեի, որտեղ ինքս ինձ համարում եմ նոյեմբերի 10-ից հետո ոչ թե քաղաքական գործիչ, այլ հասարակական գործիչ։ Եվ քաղաքականությունը պարտադրում է որոշակի կանոններ, իսկ այս իրավիճակում, որ հայտնվել է Հայաստանն ու Արցախը, միակ կանոնը հետևյալն է։ Դու հայ ես և ուզում ես, որ հայ ունենա պետություն իր հայրենիքում, թե չէ։ Մնացած ամբողջը լոլո է, մնացած ամբողջը սուտ է, քաղաքականությունը բառի վատ իմաստով, հակառակ մնացած ամբողջը եռաբլրում օրեցօր ավելացող խորշերի մեջ մեղսակցություն է։ Եվ այո, հասարակությունը մեղավոր է, քաղաքական վերնախավերը մեղավոր են, բայց բոլորը մեղավոր չեն, մեղավորը յուրաքանչյուրը իր փայ մեղքով ինձանից սկսած, բայց պետք է այդ մեղքերը խոստովանել, ես հասարակությունը պետք է խոստովանել։ Դեռ հույս ունեք, որ խոստովանել կամ նրանց կարելի է վերադարձնել։ Իհարկե, մենք երբեք հարցերը չի լուծել հարմարվող մեծամասնությունը։ Պատմական բախտորոշ իրավիճակներում, պատմական քարուղիներում, այսպես ասած, նախաձեռնությունը վերցրել է իր ձեռը նախաձեռնող, սրտի զարկը չկորցրած ակտիվ փոքրամասնությունը։ Ես դրա համար ֆիքսում եմ, որ կա մի հարմարվող կենցաղային իներտ հատված մեր հասարակության մեջ։ Իհարկե, թվարկումների մեջ պրոբլեմների, պատճառների կարող ենք հիշել, և այն փաստը, որ դեռևս սուք է, որ մարդիկ դեռևս պատրաստ չեն, մարդիկ մեղավոր են իրենց զգում, հասկանում ես, նայ, դիցուք ես Նիկոլ եմ ընտրել 18 թվականին, աստված հեռու պահի, ենթադրենք,
Ես ամեն ինչ, եթե ես նորմալ մարդ եմ, թե պետ ընտրել եմ Նիկոլ, խափվել եմ, հոգնել եմ այդ Աշոտյանից, այդ մնացած հանրապետականներից, հավատացել եմ, որ Սաշիկը ամենտեղ փայ է եւ այլն, ընտրել եմ Նիկոլին։ Նորմալ միջին վիճակագրական բժիշկ եմ ընդհանրեն կամ ուսուցիչ։ Ընտրել եմ, արդեն զգում եմ ընտրելուց հետո, որ ինչ-որ մի բան են չի, բայց դա փոճուր-մուճուր հարցեր է, կարևոր է նախկինները չվերադառնան։ Սա դեն տենց արին ոչինչ։ COVID-ը sense ոչինչ կարևոր է նախկինները չվերադառնա։ Եկավ հասավ 2.5 տարվա մեջ նրան, որ ես տեսնում եմ, որ իմ ընտրության հետևանքով մենք կորցրել ենք 5000 երեխու կյանք, 10000 քառակուսի կիլոմետր տարածք ու կզած վիճակում ենք։ Իմ ներքին ապրումները շատ խորն են։ Ես հասկանում եմ, երբ որ մնում եմ մենակ, ինձ հետո չէ Facebook-ի կամ մոնիտորի հետ մենակ, ոչ թե ընկերներիս հետ մենակ, որտեղ պետք է ասեմ, որ չարա դա ճիշտ է մարը, որ դրան ընտրել եմ։ Ես հասկանում եմ, որ ես մեղավոր եմ։ Որտեղ իմ մեղքով էլ այս ամեն ինչ, որտեղ ես բերեցի ես սրիկային իշխանության։ Ոստեղ գալիս է երկու ընտրություն ունի։ Կամ մարդ ասում է, որ ես ընկեր եմ, որ ընտրել եմ սրան, ես չեմ ուզում այլևս կիսեմ այս դավաճանը, այդ ուժեղ մարդիկ են անում ու ազնիվ։ Կամ այդ այն մարդիկ, ովքեր 18-ին միամտաբար սրան ընտրելով, չեն տեսնում, որ վերջում պատերազմ արյուն ու գերեզման է։ Նրանք սխալվել են, այդ մարդիկ, նրանք չեն դավաճանել, նրանք սխալվել են։ Եվ իրավունք ունեն սխալը խոստովանելով դուրս գալ այդ պատանդությունից։ Ու կա մի հատված, որի համար ավելի հեշտ է ինքը տենց աչքերը փակ մնա Նիկոլի կողքին, որտեղ չի ուզում խոստովանի, որ սխալվել է, բայց այդ մարդը պետք է մտնի իր գլուխը, դատավճիռ, որ այդ պահից, երբ որ պատերազմից հետո դու դեռ Նիկոլի կողքին ես, դու ոչ թե սխալ ես գործել, դու դավաճան ես, դու հանցագից ես, դու այն 5000 երեխի կյանքը կերած թուրքից ոչ պակաս թուրք ես, որտեղ դու արդարացնում ես այն ամենը, ինչ որ եղել է։ Պարոն Աշոտյան, շարքային քաղաքացին կարող էր սխալվել, բայց այսպես ասած փորձառու քաղաքական գործիչներն էին 2018-ին կողմ, հիմա ավելի բարձր են գոռում, քան դուք։ Ես սխալվածներին չեմ մեղադրում։ Ես սխալվածների հետ պատրաստ եմ կիսել եւ իրան սխալի բեռը, եւ խոստովանել իմ սխալները միջև 18 թվական եղած, հա։ Ես պատրաստ դազնիվը, երբ որ մարդիկ, շատ մարդիկ ինձ գրում են, կներեք, որ սրան ընտրել ենք, կներեք, որ ձեզ մերժել ենք, ես էլ ասում եմ, դուք կներեք, որ մեզանից այնքան եք հիասթափել, որ այդ քայլի գնացել եք, երկուստ եք մաքրվում ենք, դիմացինը մաքրվում է, իր հոգին է մաքրում, իր վերքերը, ես էլ եմ իր հետ մաքրվում, հա, բայց երբ որ դիմացինը 18-ի իր սխալը 20-ի աղետով հենց մի հատ էլ վերահաստատում է, նա նույնքան թուրքան, նույնքան դավաճանա, որքան Նիկոլն, Վերդողան ու Ալիևը, ինձ համար, դե ես քանից հետո հելնել ասել Շուշին, սպարապետը գրավեց Շուշին հայկական չէր, ինչ ա թե Նիկոլը պետք է մնա իշխանության, կներս էլի, եթերային բառապաշարով դա բնութագրել չեմ կարող, դրանից հետո հելնել ասել, թե Քաշաթաղը հայկական չէր, ես դա չեմ կարող եթերային բառապաշարով, դա չեմ, դա չի տեղավորվում իմ ուղեղում, ես կարող եմ խոսել գեոպոլիտիկայից, հարկային օրենսդրությունից, Բոլոնիայի համակարգից, բարեկիրթ տերմինաբանության, բայց կան տաբուներ, թեմաներ, որոնք ոչ թե տաբու են, այլ դա չի կարելի քննարկել, դա ակսիոմ են եղել, կները սխալ օգտագործեցի, տաբու չեն, ակսիոմ են եղել, ապացուցելի կարիք չի եղել հայկական ինքնության բանաձևի մեջ մտած բազմաթիվ տարեր, իսկ այսօր մենք անկած պետք է լուրջ դեմքով ես ու դու քննարկենք, թե այդ դավադիր սրիկաները ինչեր են խոսում, հա, մենք պետք է ապացուցենք, որ իրանք սխալ են, այն դեպքում, որ իրանք ասում են բաներ, որոնք պետք է քֆուր ու ծեծ պետք է ուտեին, կներես այդքանից հետո, ոչ թե լսեն հակառակ կարծիք, նրանք այնպիսի բաներ են ասում, որոնց համարժեք պատասխանը ոչ թե հակա փաստարկումն է, այլ քֆուրն ու ծեծը։ Պարոն Աշոտյան, այսօր քաղաքական դիսկուրսում, բայց արտահերտ ընտրություններն են, հա, միշտ գտնվում են գրպանային ընդդիմություն, որոնք պատրաստ են գնալ, ուստեյության սա հաշտ ու հանգիստ անցնում է։ Հանրապետականն ասում է, որ իրենք պրոցեսներից դուրս չեն լինելու, մշտապես մնալու են խրամատում։ Ինչ պրոցեսների մեջ է այսօր հանրապետականը։ Արի, ես ինձ ասեմ, ես ընդդիմադիրներից ոչ մեկին չեմ ուզում այս փուլում որևէ բան պիտակավորեմ, ասեմ եւ այլն, իմաստ չկա, մենք չենք հասել իրենց հետ եւ ոչ մեկի հետ շատ սկզբունքային խորը տարաձայնությունների, որ ես դա անեմ։
թեպետ կան որոշումներ, գործիչներ, շարժեր, որոնք իմ սրտով չեն։ Բայց դեռևս ոչ մեկը դրանից անդարձելի չի, որ ես ինձ հիմա ասեմ, որ Նիկոլին թողնում եմ ու կենտրոնանում եմ Պողոսի վրա, չի կարելի այդպես անել։ Մենք դրա շարահելությունը այս պահին չունենք։ Մենք ունենք համագործակցային ընդդիմադիր մաքսիմալ միասնական դաշտի գործողությունների համադրման կարիք։ Ես լուսավորին ընդդիմություն չեմ համարում, կներեք։ Արտախորհրդարանական են լնգու լավազին հակառուսական, որ հիմա էլ Նիկոլը կրծքով ծիծա տալիս, որ մեծացնի, հա, այդ լնգու լավազին հակառուսական օգտագործի, դրանց էլ չեմ համարում անդիմություն։ Անդիմությունը միջականում այն է, ինչ որ հայերենի փրկության շարժումների մեջ միավորում, հա, ոչ թե կուսակցությունների քանակի, այլ իդեայի իմաստով։ Անդիմությունը ցավոք սրտի միշտ չի միասնական ու համարժեք արձագանքում սպիտակներով խաղացող թրքաբարո դերածոյի Նիկոլի խաղերի։ Մենք չկարծում ենք, որ ընտրությունը չպետք է լինեն մեր երկրում հիմա, որտեղ ընտրությունները հարցի լուծում չեն լինելու։ Ընտրությունները դժողքի նոր պտույտ են լինելու, հա, դանդենու նովի կրուգադը բույտ։ Այդ չի կարելի, այդ շրջանը դժողքի, պարզապես դժողքի միջավայրն է փոխվելու։ Երկիրը վիճակի մեջ չի, որ դու հիմա ընտրություն ունես։ Ընտրությունը լուծումները չի տալու խնդրի, լուծումները տալու է արեստավարժ միջանկյալ կառավարությունը, որը պետք է գա սառեցնի այս բոլոր խնդիրները ու նոր գնա առաջ։ Այս դրա համար պետք է ազգային ժողով, որը կընտրի Վազգեն Մանուկյանին, ինչը չունենք, հա, իմ քայլում չկա, լուսավորը ունի վարչապետիք։ Հայաստանում ամենայն դեպս դեռ շատերն են ասում, առաջիններից մեկը ես եմ ասել, որ դե յուրը գործընթաց չկա ընտրությունների։ Այն սրիկան, որը այդ իր ստատուսով այս թեման հրահարել է, ունի հազարը մի սցենար, թե ոնց թռնի իր իսկ հրահարած պրոցեսի կեսից, ոնց թռնի, ոնց խոսափի։ Կարծում եմ ընդդիմությունն էլ պետք է ունենա հազար ու մի սցենար, թե ոնց, այսպես ասած, փաստի առաջ կանգնացնի Դավադիր Սրիկային այս ընտրությունների իր կոմից հրահարած նախընտրական Երուսաղեմի շրջանակներում։ Կարող ենք հասկանալ, որ բոլոր գործիքակազմը չի օգտագործել ընդդիմությունը, եւ դեռ կարծում եմ, որ ընդդիմության միասնական գործողությունների պաշարը չի սպառվել։ Ճիշտ աշխատանքի դեպքում կա գործիքակազմ, որ կարող է ընդդիմությանը դեռևս պիտանի լինել։ Արի չխոսենք մնացածի մասին։ Այնուամենայնիվ գուժում է, որ հայերենի փրկության շարժման մեջ կա, այսպես ասած, պարակտվածություն, նույնիսկ հանրապետական կուսակցության նախագահ, հանրապետության երրորդ նախագահը, այսպես ասած, ցանկություն ունի Արթուր Վանեցյանին օրինակ աջակցելու, բայց Ռոբերտ Քոչարյանին չաջակցելու եւ այլն։ Սրանք գուշակ մանուշակի, այսպես ասած, մտահղացումներն են, թե սևեռվածությունը ՀՀԿ-ի հանդեպ որոշ մամուլի, որոշ շրջանակների շահեր ակնհայտ սпасակող մամուլի սևեռվածություն ակնհայտ է, ինչու է, դա պարզ է, չէ՞, Սարսակյանը ոչ թե գլուխ էր գովում, երբ որ ասում էր, որ առանց ՀՀԿ-ի process չի գնա, այլ ճշմարտություն էր ասում։ Եվ դրան հետևած մամուլային այնտենց ֆանտազիաները տարա բնույթ, հա, ապացուցում են, որ և ընդդիմադիր դաշտի մնացած դերակատարները և իշխանական ճամբարի համար ՀՀԿ-ի դիրքորոշումը, եթե չասեմ վճռորոշ է, ապա շատ կրիտիկական է։ Եվ դրա համար են հիմա բոլոր իրենց դարդուցավերը թողած, տարբեր շրջանակներ փորձում են ՀՀԿ-ի քաղաքական կապիտալից կառչել։ Ես դա խորուր չեմ տանել, որովհետև ՀՀԿ-ի քաղաքական կապիտալը շատ մեծ ու ծանր է, եթե փորձում ես կախվել, կախը փոքրի ընդնի վրա մնաց տակը։ Դրա համար կարողարկեմ ազնիվ խաղալ, ազնիվ համագործակցել ՀՀԿ-ի հետ, որևէ ճամբարների միջև Քոչարյան, ԲՀԿ, Դաշնակցություն, Վանեցյան, ՀՀԿ-ին չտեղավորել, որովհետև ՀՀԿ-ն ինքը իրանով առանձին գործոնա շատ ավելի վաղուց ու տեսանելի, քան որոշ իմ թվարկած քաղաքական դերակատարներ ընդդիմադիր շարժման մեջ։ Ես այստեղ ազնվություն չեմ տեսնում, իրականություն չեմ տեսնում։ Միակ բանը, որ կարող եմ փաստել, որ այդ ամբողջ այնպես նենգոտ, այնպես պրիմիտիվոտ, այնպես իրավիճակին անհամարժեք նենգությունը, միայն նրա հետևանքա, որ ՀՀԿ-ն լուրջ գործանա ու բոլորը ՀՀԿ-ի որոշիչ դերակատարության կամ ազդեցիկ, ավելի շուտ ասեմ, մենակ մեզանից է կախված, ազդեցիկ դերակատարության հաստա ընդունում են։ Մնացածը տենց մեզ երբեք մամուլով էլ չեն կարողացել ուղղորդել
անիմաս ջանքեր են դա։ Եթե խոսքը այսօրվա բանի մասին է, ես այսօրվա հրապարակումներից կամ երեկվա տվ ամեն օր մի բան գրում են, ապա եկեք բուն հրապարակումը չքննարկենք, ես դες նկարագրեցի միջավայրը եւ ՀՀԿ-ի դերը այդ միջավայրը։ Ամեն դեպքում բացառում եք, որ հանրապետականը կարող է ինչ-որ փուլում ընտրություններին, օրինակ, ոչ թե մասնակցել, այլ սատարել որևէ ուժի։ Հուսակ, նախագահի խոսքը շատ պարզ էր, նախագահ բարթա խոսում, բայց պարզ բաներ է ասում, հա։ Բարթա խոսում, հետո ինքը բանասեր է, լեզվի նկատմամբ իր համար ամեն մի բառ կարևոր է։ Այն ինչ որ դիմացինը կարող է ներփության երանգի տարբերությունը չզգա, մտածի լոկ հոմանիշ է օգտագործել նախագահ։ Չէ, նախագահ պատահական բառ չի ասում, չէ, մասնակցել չի նշանակում միայն առաջադրվել, ինչ կանա դա Գալուս Գրիգորիչյան հիմա հնչեց, հա, մասնակցելը նշանակում է քաղաքական process-ներին մասնակցել։ Դա կլինի առաջադրման տեսքով, դա չի լինի առաջադրման տեսքով, այլ դրսևորումներ կստանա։ Այդ ուրիշ հարց, այդ ՀՀԿ-ն կորոշի։ ՀՀԿ-ն ինքը իր մեջ ունի այդ ինտելեկտուալ պոտենցիալը, որպեսզի նստի բաց քննարկումների միջոցով, այո, թեժ քննարկումների միջոցով, որտեղ չի կարող էր տարբեր խելացի մարկանց միջև զրույցը ու այն ասել մարկանց զրույցը թեժ չլինել, հա։ Բնական է դա, իսկ մենք ինքներս կորոշենք մասնակցության ձևաչափը, որ մասնակց առանց մեզ չի լինել ոչ մի բան, այդ մեկ։ Մեր մասնակցության ձևը մենք կընտրենք։ Կա նաև մեկ այլ ձևաչափ, հա, 5 նախագահներ հանդիպում են փակ դռների հետևում։ Ինչ չեք հնարքում այնտեղ, դուք որևէ հույսեր կապում եք այս ձևաչափի հետ։ Ինչ կան ցան, ես գրել եմ շատ անկեղծ, ինչ կան ցաներ է երկրի վիճակը, որ այդ ձևաչափը կրկին գործարկվել է։ Մենք հիշում ենք, դա եղավ Արցախյան վերջին պատերազմի ճակատագրական օրերին, երբ որ մարդիկ հավաքվեցին, նախկին ղեկավարները ու այս Դավադիր Սրիկան, հետո Ռոբերտ Քոչյանը պատմեց իր ասուլիսին, հա, Դավադիր Սրիկան խանգարեց, որ Քոչարյանն ու Տեր Պետրոսյանը գնան Մոսկվա, ես վստահ եմ, որ երկրորդ նախագահ ճիշտ է ասում, այդ կեղծ տեստերը, որ կորոնայայի փր Քոչարյանը եւ այլն, վստահ եմ, որ խանգարեց, վստահ եմ, որ նա չի տվել բանակցելու մանդատ Քոչարյանին ու Տեր Պետրոսյանին Մոսկվայում, ասելա տիպա գնացեք, ինչ ուզ դուք ձեր կապերով ինչ ուզում եք արեք, հա, կատարյալ Դավադիր ապուշություն է դա, որովհետեւ եթե գնում ես գերտերության ղեկավարի մոտ, այդ մարդը մենք չես գրում, չես ուրջ խմելու կամ թեյելու, զրուցելու, գնում ես ճգնաժամային իրավիճակում երկրիդ համար կարևոր հարցեր բարձրացնելու, այդ մարդը պետք է իմանա դու ինչ մանդատով ես եկել, դու եկել ես որպես երկրի առաջին երկրորդ նախագահ Պուտինի ընկեր, թե եկել ես Հայաստանի անունից դիլ անելու, այսպես ասած, այդ մանդատը չի տվել Նիկոլա Քոչարյանին ու Տեր Պետրոսյանին։ Կան այս իրավիճակը իրանց հավաքվելու փաստը ինձ ուրախացնում է, ինձ առիթն է տխրեցնում։ Լավ է, որ հավաքվել են, վաղուց պետք է հավաքվեին, պետք է երևի Հայաստանի անկախության յուբիլե հոբելյաններին հավաքվեին, ռազմական պարադները միասին ընդունեին, պետք է այս հասարակությունը չհասցնեին պարակտվածության, ատելության, քաղաքական միֆերի ու կեղտի ու թույնի այն պաշարի, որի արդյունքում ծնվեց մուտանտ Նիկոլը, հա, Նիկոլը այդ մեր 25 տարվա, 30 տարվա քաղաքական կեղտի արդյունքը, կեղտից է ծնվել որպես քաղաքական կերպար, հա, ինքը տիղմից է ծնվել, ինքը դիվային այդ կեղտից, քաղաքական կեղտից ծնված քաղաքական կերպար է։ Եթե մեր նախկին ղեկավարները մի քիչ ավելի մաքուր պահեին իրենց հարաբերությունների խոհանոցը, վստահ եմ այդ կեղտի մեջից այդ տարականը չէր ծնվի, կներեք բառուս համար, բայց շատ դիպուկա կարծում եմ նկարագրում, թե որտեղ էս ծնվեց Նիկոլան։ Նիկոլայ կեղտի արդյունք էր, քաղաքական խոհանոցի աղբում, կոտակված աղբի տարական։ Եվ այս տեսակետից նորից կրկնեմ, փաստը ինձ ուրախացնում է, վաղուց էր պետք հավաքվել ու լավ առիթներով էր պետք հավաքվել, առիթենց չի ուրախացնում։ Ասում եմ, ես պատկերացնում եմ երկիրին, ու ես գիտեմ ինչ վիճակում է, ես պատկերացնում եմ էլ ինչ վիճակում է, որ այդ մարդիկ նորից, հիմա էլ պատերազմ չկա, մենք պատերազմը պարտվել ենք, հիմա ի՞նչն ենք պարտվում, հետ պատերազմյան վիճակն ենք պարտվում, հա, սա խաղաղություն էլ չի։ Պարոն Աշտյան, եւ վերջում թույլ տվեք հարցնել, որպես կրթության գիտության նախկին նախարար, հա, ինչպես եք վերաբերում նրան, որ այսպես ասած Արցախից հետո եւ հայոց ցեղասպանությունից առաջ հիմա էլ վաճառքի է հանվել հապուհերի, հա, մեծ սիրով խոսեմ կրթության գիտության ոլորտի խնդիրների մասին, նրանք շատ ավելի մեծ են, քան բացառապես շենքերի վաճառքի հարցը։ Շենքերի վաճառքի թեման պատահական չի բերվել դաշտի մա,
եւս մի քաղաքական տեխնոլոգիա է, հա, ձվի թանկացման հետ միասին թեմայի քննարկում ապավերը շեղելում է բնորակարգից։ Այսինքն ինչ, ինքը այդքան մնալու է, որ այդ շենքերը Աստանի ծախի, մի հատ էլ այդ գարադոկը սարքի, այդ երեխեքին տեղափոխի, ինքը այդքան մնալու է։ Ինքը ինչ, մենք խենք հիմա իր օրակարգը սպասարկում, արի հետո առանձին կրթությունից կխոսանք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։